Mikado. Yeah.
Mikado, ketsek, hay acher maestro Robert Amerkhanyanin. Chmaruch, stegtsagortsyunem. Maestro shat btsakhntir e in yerajishtutsyan meknabanutyunneri mech husank, vor ais katarumə nran dur kga. Isk inch en kartsum juri antamnere. Andre. Շատ գեղեցիկ էր ամեն բան։ Ես ուզում եմ հիմա այս պահին իսկապես ասել ապրես, որ այս երգը տվել ես այս խմբին, ինչի համար, որովհետև այսօր ինձ համար ես արեցի մի հատ նոր բացահայտում, որը որ խմբի վոկալիստն է, Մաշան է։ Տղերք, ես ձեզ շատ-շատ սիրում եմ իսկապես, դուք իսկապես հրաշալի երաժիշտներ եք, բայց օգնեք նրան, թողեք, որտեվ նա իսկապես շատ այսպես դրամատիկ երգչուհի է, և սկիզբը նամանավանդ, երբ որ արկեստրը ընդհանրապես չկար, այնքան գեղեցիկ է իր հնչում, այնքան զգացմունքային էր ձայնը, ամեն ինչ այնքան սիրուն էր։ Հետո ինձ նորից այստեղ տղերքը եկան, ես հասկանում եմ, երբ որ այդ նապորը կա բեմի վրա, դա նույնն է, ինչ որ շատ պարել ու երգել, դու ստիպված սկսում ես էլ ավելի բարձր երգել և սկսում է տուժել քո շատ գեղեցիկ ձայնի տեմբրը, ապրես շատ։ Գեցե, շնորհակալություն, Մաշային գովելով իհարկե գովաբանվում է ամբողջ խումբը, ես ուզում եմ նաև տեսնեք, որ մեր Միկադոյի կուրսկը զարդարում է 2015 թվականին եղերնի հայոց մեծ ցեղասպանության 100-րդ տարելիցին, նվիրված խորհրդանիշը, այո, անմոռուկն է, և մեր Միկադո խումբը հանդես է գալիս Հայի աչքերով և Հայի այն ցավով, որը ցավոք սրտի դեռ չի սպի ասել։ Էմի, նախ Մաշ, դու շատ գեղեցիկ Հայի աչքեր ունես, այսինքն այս երգը այսօր նվիրվում է հիմնականում քեզ, և շատ լավ է, որ տղաները այդպես գալիս են, որովհետև աղջիկը պետք է միշտ իրեն պաշտպանված զգա, ինչը այս պահին խումբն է, օգնում է Մաշին, և ես ուրախ եմ, որ դուք այդքան միասնական եք և այսքան հիասքանչ երգեր եք պատրաստում, այսօրվա ելույթը բացառություն չէր, ևս գեղեցիկ ելույթ էր, և նաև շատ կարևոր բան, հայտարարություն բոլոր հայ աղջիկների համար, մի հակեք լինզաներ, մենք ունենք շատ գեղեցիկ Հայի աչքեր։ Լավ կոչեր։ Գոր։ Չի գիտեմ ինչ ասեմ լինզաների կապ։ Այո, հիմի կոչերի մասին։ Մի կոչ էլ դու արա, Գոր։ Կոչ։ Չի գիտեմ թե ինչպես կվերաբերվի այս կատարման մայստրո Ամիրխանյան, ինչ շատ դուր եկավ, ես էլ վերջապես հայտնաբերեցի իմ համար Մաշային, նա փաստորեն ոչ միայն ունի գեղեցիկ աչքեր, այլ նաև գեղեցիկ ձայն, Մաշային խորհուրդ կտամ մի քիչ ավելի շատ լսի Նայթ Ուիշ խումբը, այնտեղ երգչուհին կարողանում է դիմանալ այդ նապորին և այդ նապորը իր հետևից տանում է, շնորհակալություն Գարիկին այսպիսի մոտեցման համար, և իհարկե գիտեք շատ կարևոր բան կա, իրականում հայրենիքը դա ոչ թե հողն է, ոչ թե սարերն են, ծարերը, տները, քաղաքները, հայրենիքը դա դու ես, այո, հայրենիքը դա մենք ենք, մեր աչքերը, մեր հոգիները, մեր ժպիտները, մեր երկերը, և եթե մենք չպաշտպանենք և չպահպանենք մեր երկերը, մեր լեզուն, մեր աչքերի գույնը, մեր ամեն ինչը հայրենիք չենք ունենա, կունենանք տարածք, տներ, գումարներ, օլիգարխներ, ջիպեր, բայց հայրենիք չենք ունենա, պահպանեք և պահպանաստում։ Հետո ասում ես կոչ չեմ կարողանում անել, տեսնում ես, լինզաներից ուր հասակ։ Շնորհակալություն Գորգլումը, և վերջապես խմբի ղեկավարի կարծիքը, ինչ ես կարծում, իսկապես Մաշային վեցնյակը խեղտեց, թե։ Մինչև իմ կարծիքը ասել է, ես կոչ եմ անում, որպեսզի Էմին մի քիչ ավելի շատ սիրենք մենք հիմա, որտեղ օպտիկայի խանութները նրան ատում են արդեն։ Մենք լրացնենք այդ պակասը իր կյանքում, սիրո։ Լրացնում ենք, այո։ Մենք քեզ սիրում ենք, մեր ծաղիկ։ Իսկ իմ ընկերներին և բոլորին, ովքեր իրենց մեջ մի քիչ ունի շնորհակալություն են զգում իմ հանդեպ, ուզում եմ այդ շնորհակալությունը հղել Միկադո խմբին, որտեվ այստեղ ինչ կատարվում էր, Միկադո խմբի ինիցիատիվան էր, սկսած երգի ընտրությունից, մինչև երգի գործիքավորումը, և այն ինչ որ բեմի վրա կատարվում էր, այսօր երաժիշտներ էին և երգչուհեր, որոնք ունեն սեփական մոտեցում և հնարավորություն այդ մոտեցումը ցույց տալու և արժանանալու ծափերի։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն Գարիկ։ Միկադո,
Մաշ, ինչ կասես, այսօր հրաշալի, շատ կանացի եթերային տեսք ունես, ես ուզում եմ եւս մեկ անգամ ծափահարենք ու հրճվենք մեր Մաշով։ Ուժեղ տղերքի կողքին, լավ երաժիշտ։ Տղերքի կողքին, Մաշ ջան, ինչ ես զգում, ինչ կասես, տոնը գուցե շնորհավոր ես մեր։ Այսօր շատ են եղել շնորհավորանքի խոսքեր, թե գովեստի, թե ամեն ինչ գեր էր այսօր, բայց ուզում եմ շեշտել հիմա միայն մեկ բան, որտեղ էլ որ լինենք, ինչ հող լինի, ինչ մեքենայի մեջ լինենք, հայկական դիմագիծը պահում են հայկական աչքերը, որոնք տեսել են շատ ցավ, որոնք տեսել են ամեն բան են տեսել, կարծում եմ, բայց միևնույն ժամանակ մնացել են ու շարունակում են լինել խնդուն։ Կեցես, Մաշ։ Ձեր հերոսացնող, եթե դուք չեք ուզում, որպեսզի 7 իշտեմ, չէ, աշխում, 7 հայի աչքեր տխրեն, ապա պետք է շատ ակտիվ քվեարկեք, որպեսզի Mikado-ն զարդարի մեր գալա համերգները։ Mikado 05 համարի ներքո։ Մաշու տղաներ, շնորհակալություն, Mikado-ն։